Երբ համաշխարհային մակարդակով խոսվում է փոխկապվածությունների մասին, դա կարծես զուգահեռ է գնում նաև գլոբալ առճակատումների հետ։ Ամեն դեպքում բևեռները ձևավորվում են, վերաձևավորվում են, վերաիմաստավորվում են, բայց այդ ողջ ընթացքում Հայաստանը փորձում է այդ փոխկապվածության գործընթացի մեջ ներգրավվել բոլոր հնարավոր բևեռների հետ, կարծես թե մենք ունենք ռազմավարական համագործակցության առնվազն սկսված գործընթաց եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, լավ հարաբերություններ Իրանի հետ, Ռուսաստանի հետ փորձում ենք պահպանել մեր հարաբերությունները, կշարունակեք երկրները։ Ինչպես է դա հնարավոր պահպանել այս առճակատումների շրջանում, առճակատումներից անդին հարաբերություններ պահպանել բոլորի հետ։ Շատ հետաքրքիր է հարցը։ Իրականում մենք վաղուց արդեն հռչակել ենք բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականություն, այդպիսի քաղաքականություն վարելու մեր կառավարության ուրեմն որոշումը։ Եվ իսկապես կան գնահատականներ եւ մեկնաբանություններ, որ աշխարհաքաղաքական շահերի այս երբեմն թեժ, երբեմն ավելի պասիվ բախման կամ սրման ամենայն դեպս շրջանում մեզ հաջողվում է այս հավասարակշռությունը պահել։ Այո, մենք ռազմավարական գործընկերություն ունենք Միացյալ Նահանգների հետ, այդ մասին խոսում ենք, այսինքն ռազմավարական երկխոսություն ունենք եւ արդեն ուզում ենք բարձրացնել գործընկերության մակարդակի Միացյալ Թագավորության հետ։ Ես այսպես փորձում եմ քարտեզով արևմուտքից գալ մի շարք Եվրոպական միության անդամների հետ էականորեն նշանակալի կերպով խորացնում ենք մեր հարաբերությունները Եվրոպական միության հետ։ Խոսվել է այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունը քաղաքացիները այլ հավակնություններ ունեն, Եվրոպական միության անդամ լինելու հավակնություն ունեն, այդպիսին է տեսնում իրենց երկիրը։ Մենք մեր գործընկերություն ունենք Ռուսաստանի Դաշնության հետ, բազմիցս ասել ենք, թե ինչպիսի մեծ կարևորություն ենք հաղորդում մեր հարաբերություններին, երևի սա ամենառազմավարական մոտեցումն է բոլոր ռազմավարականների մեջ, ինչպիսի մենք կարևորություն ենք հաղորդում մեր անմիջական հարևանների հետ հարաբերություններին, չորս հարևանից Վրաստանի եւ Իրանի հետ ունենք հիանալի հարաբերություններ, եւ Ադրբեջանի հետ եւ Թուրքիայի հետ փորձում ենք կարգավորել, Ադրբեջանի հետ խաղաղությունը հաստատված է, փորձում ենք մնացած ուրեմն բաղադրիչներով աշխատել կամ ավելի դետալիզացնել։ Թուրքիայի հետ ունենք շատ ինտենսիվ երկխոսություն եւ ես շատ լավ մեծ լավատեսություն ունեմ այստեղ, որ կարող ենք աստիճանաբար ուրեմն արդյունքներ գրանցել շոշափելի։ Եվ այսպես թվարկելով գնամ Կենտրոնական Ասիա մինչև Չինաստան, որի հետ ռազմավարական գործընկերություն կրկին հռչակեցինք եւ երկրների ղեկավարները ստորագրեցին ընդամենը 2-3 ամիս առաջ։ Հիմա ինչ վերաբերում է փոխկապակցվածության ուրեմն պրոյեկցիային կամ այս կոնտեքստում մեր Հայաստանի եւ Ադրբեջանի միջև փոխկապակցվածությանը, գիտեք, երկար ժամանակ շրջանառվում էին վարկածներ եւ սա մեր մտահոգությունն էր նաեւ, եւ երկար ժամանակ չէր հաջողվում գալ համաձայնության նաեւ այս պատճառով, ուրեմն շրջանառվում էին վարկածներ, նշվում էին կոնկրետ երկրների անուններ, որոնք ենթադրաբար կամ որևէ մեկի պահանջով կամ որևէ մեկի պատկերացումով պետք է ներկայություն ունենային, ուրեմն օրինակ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև վերագործարկվող երկաթուղու երկայնքով։ Սա մեզ համար անընդունելի էր, սա մեզ համար այսօր էլ անընդունելի է, ու այսօր այդքան էական չի, որովհետև մենք արդեն պայմանավորվել ենք Ադրբեջանի հետ եւ ստորագրել են երկրների ղեկավարները սկզբունքները, որոնց շուրջ այդ ապաշրջափակումը տեղի կունենա, եւ նաեւ որպես վկա կա այդ ամենի տակ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի ստորագրությունը։ Երևի հարմար առիթ է նորից հնչեցնեմ այդ սկզբունքները, քանի որ մտահոգություններին անդրադարձանք։ Ուրեմն վստահ եմ այս լսարանը գոնե շատ լավ տիրապետում է թեմային, բայց երևի կրկին իմաստ կա։ Այդ սկզբունքներն են տարածքային ամբողջականությունը, սահմանների անձեռնմխելիությունը, ինքնիշխանությունը երկրների եւ երկրների իրավազորությունը ենթակառուցվածքների նկատմամբ եւ իհարկե փոխադարձությունը։ Հիմա երբ որ ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը, երկրների իրավազորությունը ամրագրված է եւ դրա տակ կան երկրների ղեկավարների ստորագրություններ, երրորդ երկրների կողմից որևէ գործառույթ անելու, օրինակ վերահսկողություն ունենալու երկաթուղու կամ այլ ենթակառուցվածքի նկատմամբ, այդ թեման սպառվում է արդեն։ Բայց այո, կային փորձեր, այո, դա եւ օդում եւ սեղանի շուրջ հնչեցվող վարկածներից մեկն էր, այնպես որ այդ ձեր հարցի մեջ եղած նաեւ մտահոգությունը կամ մտահոգության պատմությունը լեգիտիմ է, այս պայմանությամբ առնվազն այդ կտորով փարատված է, որևէ մտահոգություն չկա, բայց իհարկե, այո, թերևս այսքան խոսելուց հետո պետք է համաձայնեմ ձեր հենց սկզբից հնչեցրած բարձրաձայնած գնահատականին, մեզ հաջողվում է պահել այս հավասարակշռությունը, որից վստահ եմ մեր երկիրը եւ հարեւանները շահելու են։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։